Լենովը մայր պլատայի խնդիրը հետևյալն է, որ այն միացնելուց հետո էկրանը բացվում է և մնում է այսպես և առաջ չի գնում։ Որոշ ժամանակ անց այն ռեստարտ է լինում և այս պրոցեսը անընդմեջ կրկնվում է։ Այդ պլատան Lenovo A880M։ Խնդիրը կարող է կապված լինել BIOS-ի հետ, որը պատճառով կարող ծրագրային խնդիր լինի, որի պատճառով և առաջ չի գնում և մնում է այս էջի վրա։ Որպեսզի պարզենք խնդիրի ինչից է, սկզբում փոխենք BIOS-ի ծրագիրը։ Այն փոխելու համար անջատում ենք և հանում ենք պլատայի վրայից։ Այժմ այս չիպը կտեղադրենք պրոգրամատորի մեջ և կվերածրագրավորենք։ Ծրագրավորեցինք չիպը, այժմ այն տեղադրենք իր տեղը և փորձարկենք։ BIOS փոխելուց հետո արդեն ունենք այս պատկերը։ Արդեն նորմալ գնում է առաջ, ասում է, որ չկա օպերացիոն համակարգը։
մենք հայտնվեցինք վիոսի կարգավորումների բաժնում, խնդիրը լուծվեց, խնդիրը վիոսից էր, որը վնասվել էր։ Այժմ միացնենք հիշողության սարք և փորձենք։ Վերջ, խնդիրը լուծվեց, խնդիրը վիոսի չիպից էր, որը վերածրագրավորելուց հետո խնդիրը լուծվեց և Լենովո մայր պլատան սկսեց նորմալ աշխատել։